Ինձ հետաքրքիր է, որ իմ երկրի զարգացման մեջ ոչ թե լինի գաղափարություն փակել, քանդել, բժրել, տալ, ջարդել, չգիտեմ, տալ, հողել, այսպես ինչ-որ, այլ կառուցել, կառուցելը ավելի դժվար է, քան թե քանդելը. Մշակույթի գործիչները շատ քչերն էին, թե կուզինձ մտերիմ, եկան ասեցին, մհեր, ճիշտ ես անում, կանգնեին մշակույթի գործչի կողքին, օրինակ, հա? Եվ հիմա իրանք գիտակցում են, որ ինչ է տեղի ունեցել, միգուցե մի հատ մեր հողերն էլ հետ վերադարձվի, եթե մենք գնում ենք խաղաղության պայմանագրին, ոչ թե մենք մենակ տանք, լավ, ի՞նչ կան, տվողի կարգավիճակում է երկիրը, Արցախը տվեցին, հիմա Տաուշի ես կոմունացիոնիկից խոսում են, լավ, ի՞նչ կան կարելի է, լավ, չի կարա մարդը 6 տարի շարունակ նապրյակ ապրի, իսկ լավ 18-ից 20 թիվը, բոլորը հույսերով են ապրում, 20-ից սկսվեց կաշմարը Հայաստանի համար, 20 թվականից, 18 թվականին ընտրեց ձեզ, սա ասեց, մենք համաձայն ենք, բայց 21 թվականին ոչ, ձեզ ընդհանրապես ընդամենը 680 000 մարդ է ընտրել, դա հայ ժողովուրդը չի։ Իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք ազգիդային կուսակցության նախագահ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մհեր Մեսրոպյանին, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ողջույն Հրանտ, ողջունում եմ, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Պարոն Մեսրոպյան, այսօր հերթը հասել է մշակույթին և այսպես ասած թիրախը նաև ձեր գործընկերներն են, այդ թվում նաև դուք, կոնսերվատորիան է որոշվել, որ պետք է տեղափոխվի ակադեմիական քաղաք, այսօր նաև տեղեկություն տարածվեց, որ Ֆրանսիայի դեսպանը ուսումնասիրել է այդ ակադեմիական քաղաքի հարցը և գտել, որ այն համարձակ հավակնոտ և գրավիչ է, այսինքն այն բողոքները, հորդորները, որոնք մինչև այս հնչել են մշակութային գործիչների կողմից, կարծես թե մնում է լուսանցքում, ինչ կասեք ստեղծած իրավիճակի մասին։ Ակնհայտ է, որ այս իշխանությունների օրոք բազմաթիվ մշակույթային օջախներ հայտնվում են թիրախում և փակման եզրին և անգամ փակվում են, ինչ է նշանակում փակել թատրոն, ինչ է նշանակում փակել ուսումնական հաստատություն կամ թեկուզ գաղափարի, որ ակադեմիական քաղաք, որը բաց չի, ակադեմիական քաղաք ունենալը, բայց ինչու ձեռք տալ այն, ինչ որ կա, դրա մեջ կա միտք, գաղափար, 30 տարի գոյ թատրոնը գոյատևում է և փակում է, թատրոն ստեղծելը շատ դժվար է, հավաքել դերասանների, հավաքել տեխնիկայի, հյուրերի, այսինքն ունենալ իր հանդիսատեսի, դա տարիների չարչարանքը այդ արվեստի և մշակույթի ներկայացուցիչների, և այսօր իրենց օրով, այս իշխանությունների օրով կատարվում են, տեղի ունենում այդպիսի դեպքեր, դա շատ ցավալի է ինձ համար, որովհետև այսօր ստեղծագործելը դարձել է շատ դժվար ստեղծագործողի համար, այսինքն պետությունը պետք է գիտակցի, որ մշակույթը դա մեծ կարևորագույն զենք է պետության համար, հիմնասյունը, ինստիտուտ է, ինքը շատ ուժեղ դեր է խաղում պետության թե ներքին, թե արտաքին իրավիճակների համար։ Գործելա ոչ է վերացնել ուրեմն հայկական մշակույթային օջախների գործունեությունը, ինչպես օրինակ ես դեմ եմ եղել, երբ որ մշակույթի նախարարությունը միացրեցին ուրեմն կրթության, գիտության, սպորտի, չէ էլի, ընդհանրապես այդ գաղափարին ես օրինակ դեմ եմ, որ այդպեսի կարույց լինի, և սա շատ սխալ գործելա ոչ է, ցավոք իշխանությունները և այդ նախարարությունների նախարարը տիկինժաննան չի լսում այդ հորդորները, ինձ օրինակ հետաքրքիր չի, թե ով է ասում այո, դա ճիշտ է, ինձ հետաքրքիր է, որ իմ երկրի զարգացման մեջ ոչ թե լինի գաղափարություն փակել, քանդել,
բժրել, տալ, ջարդել, չգիտեմ, տալ, հողեր, այսպես ինչ որ այլ կառուցել, կառուցելը ավելի դժվար է, քան թե քանդելը։ Տեսեք, հիմա թե կոնսերվատորիայի դեպքում, թե գոյթատրոնի, երկուսն էլ գնում են ստորագրահավաքի ճանապարով, որ ստորագրահավաք իրականացնենք եւ մեր պահանջը կարողանանք, այսպես ասած, ձևակերպել։ Մենք տեսանք, որ այդ ստորագրահավաքներով հանձնվեց Արցախը։ Այո, այո։ Ինչ է կարծում սա, որքանով է արդյունավետ եւ ճիշտ ճանապար։ Ես կարծում եմ, որ այդ ուրեմն թատրոնի ղեկավարությունը, որոնց ճանաչում եմ դերասաններին այնտեղից, բավականին տաղանդավոր խումբ է դերասանների հավաքված գոյթատրոնում, օրինակ լավ մասնագետներ կան շատ, բարձր որակի կոնսերվատորիայում նույնպես, որը որ հա շատ կարևոր է, նրանք պետք է պարզապես բոլոր հատյաններում, դատարաններում պայքարեն իրենց իրավունքների համար, քանզի նրանց մշակույթի եւ արվեստի ներկայացուցիչների ոտնահարվում են նրանց իրավունքները, նրանց աշխատելու, գոյատևելու իրավունքը։ Չէ՞ որ մարդը սովորել է տարիներ շարունակ ձեռք է բերել այդ փորձը որ եւ այդ պատիվը լինել բեմում, թատրոնի, ու դուք հիմա վերցնում եք, ուղղակի փակում եք, նպատակը հարմար չեք գտնում, բայց ինքը ոնց է 30 տարի գոյատևել, կայացել։ Գիտեք, անկեղծ լինենք, հանրության արձագանքը հետեւյալն է, հա, նման դեպքերում ասում են, հերթը հասավ, որ հերթը հասավ ձեզ, նոր բարձրաձայնում եք, ինչու՞ չէ։ Ախր, երբ բարձրաձայնում ես վերջին 3 տարին, հա, երբ երկիր էր հանձնվում եւ այլն ու հերթը հենց հասնում է ձեզ, նոր ինչ որ ողոքի ձայն եք բարձրացնում։ Տեսեք, ես որպես առաջնահերթին միջ զբաղվել քաղաքական եւ հասարակական գործունեությամբ, մշակույթի գործիչ եմ, ձեր խոնարհարարը վաստակավոր արտիստ մարդ է, ես մշակույթի, հա, տեսակը շատ լավ գիտեմ, մշակույթի ներկայացուցիչների, երբ որ ես անում էի բազմաթիվ ակցիաներ իմ կուսակցական ընկերների հետ միասին, մենք անում էինք եւ հորդորներ էինք հանրությանը նետում, ասում որ ինչ է սպասվում, հա, ինչ տեղի են ունենալու իրադարձություններ այս իշխանությունների օրոք, այդ ժամանակ մշակույթի գործիչները շատ քչերն էին, թե կուզին մտերիմ եկան, ասեցին մհեր ճիշտ է սանում, կանգնեին մշակույթի գործչի կողքին օրինակ, հա, եւ հիմա իրանք գիտակցում են, որ ինչ է տեղի ունեցել, եւ ինձ դուր է գալիս ցելը պայքարը այն, ուրեմն, մշակույթային օջախներին, արվեստի ներկայացուցիչներին, ովքեր պայքարում են, իրենց աշխատանքի վայրն է փակվում ու առանց հիմունքների։ Սա հիշեցնում է շատ վատ ժամանակահատված, երբ որ այն ժամանակ փակվել են թուրքերը, երբ որ եկել են, փակվել են, այսինքն վերացվել են մշակույթի արվեստի ներկայացուցիչները, հոգևոր աշխարհի ներկայացուցիչները, հիմա հայոց լեզուն ունի, հա, հարվածների տակ, այն ինչ որ մենք հիմա դրան ավելի շատ կանրադառնանք Արցախի պահով, Արցախի կորուստը, մեր տարածքային կորուստների մասով, սա շատ լուրջ է։ Ինչ քաղաքական հարցերին անդրադառնալը չեմ կարող չհասնել Եվրատեսիլի հետ կապված, ինչը մեծ աղմուկ բարձրացրեց, հա, իր երկով մի փոքր անսպասելի, բացական արձագանքները շատ մեծ են։ Դուք ինչ կասեք այս մասին, լինելով այդ ոլորտի ներկայացուցիչ եւ նաեւ մի տարի ես հիշում եմ, որ դուք մասնակցում են նախընտրական փուլին, այո, այո։ Այո, բազմաթիվ փորձ ունեմ մասնակցելու մրցույթների եւ միանշանակ ունեմ իմ յուրահատուկ կարծիքը Եվրատեսիլ մրցույթի։ Ուրեմն տեսեք, պետությունը ինչքան հիմա, եթե գինը իհարկե չի փոխվել, այսինքն պետ բյուջեից հանրային հեռուստաընկերությունը գնում է իրավունք մասնակցելու ուրեմն այդ մրցույթում։ Բավականին մեծ գումար է, այս ժամանակ ինչքան ես հիշում եմ, հիմա չգիտեմ հաստատ, բայց մոտ 100 000 դոլար էր թե եվրո էր, որ ամեն ուրեմն հեռուստաընկերություն, ամեն երկրի մասնակից վճարում է այդ գումարը, բոլորն է վճարում, դա ֆիքսված տաքսա է։ Ինչքանով է պետք դա մեզ, ընդհանրապես, այո, մեզ մրցույթներ պետք են, այդ ինչքանով մենք իրենց պետք է վերաբերենք, դա շատ անգամ այդ Եվրատեսիլում հաղթում են հիմար երկեր, ան այ ոչ այդքան հետաքրքիր երկեր, տարօրինակ ինքը ունի չափանիշ, հա, Հայաստանը պետք է մասնակցի իմ կարծիքով բոլոր մրցույթներով, բայց սոտիկի որակը պետք է պահպանվի, էլի ինչ գործ, ինչ երկ ներկայացնում ես, այդ աղջիկը եւ այդ տղան, այդ խումբը, ուրեմն բավականին իրենք էներգետիկայի առումով, այսինքն որպես ինչ-որ տեսակ
նոր մասնակից Եվրատեսիլում ճանաչելով այնտեղի ուրեմն կանոնները, հա, այնտեղի վիճակները, իրանք օքեյ է էներգետիկիսկի։ Երկը ինչքանով է երկը այնտեղ իրանց ներկայացրած երկը կլինի կունենա հաջողություն։ Ես չեմ կարող ասել, օրինակ մենք ունեցել ենք բավականին մեծ հաջողություններ եւ ունեցել ենք այդ մրցույթում լավագույն թե մանկական Եվրատեսիլում, թե լավ ելույթներ, լավ հորիզոնականներ, հիմա չեմ ուզում գոլեգաների անունը շեշտեմ, մեկին ասեմ, պետք է մյուսներին էլ ասեմ, կնեղանան։ Մենք ունեցել ենք լավ ներկայացուցիչ։ Հիմա հույս ունենակ, որ այդ մրցույթում մենք կունենանք լավ տեղ, չգիտեմ, հաղթանակ, ի վերջո Հայաստան անունն է հնչում, որ կա այս երկրագնդի վրա Հայաստան, այսօրին մի հասցրեք էլի։ Չկա այլ մրցույթներ, որոնք ավելի բովանդակային առումով հետարքիր կարող են լինել եւ էլի կարելի է ներկայացնել երկիրը, բայց այլ մրցույթներում։ Հա, տեսեք, Եվրատեսիլի մասին նաեւ ուզում եմ ավարտել, որ Եվրատեսիլի միայն այն մրցույթը չի աշխարհում, որ այդպիսի, հա, օրինակ նույն Սլավյանսկի բազար մրցույթը, որը անցնում է Բելարուս քաղաքում, արդեն 30 տարվա նույնպես մրցույթ է, տարիներ շարունակ։ Մենք նույնպես ներկայացնում ենք երեխաներ, Մշակույթի եւ Արվեստի պետական քոլեջը ներկայացնում է ունի այդ լիովին իրավունքը կազմակերպել ամբողջ նախընտրական փուլը երեխաների, մասնակիցների, եւ մենք դա անում ենք։ Եվ նույն Սլավյանսկի բազար մրցույթը, որը ավելի բարձր մակարդակ է ինձ համար, ինձ համար, քաստը Եվրատեսիլի, Եվրատեսիլի որպես դիտարկում, այսինքն այսպես, հա, որտեվ դժվար է նմանատիպ մրցույթները, չեմ կարող ասել, թող չլինեն, ճիշտ է, իրանք քարոզում են, այլ ասևածություն կա այնտեղ, միասերականություն կա այնտեղ, տարբեր ինչ-որ վիճակներ կա, բայց մենք պետք է դրանային ոչ թե որ այդ ամենը, մենք որ մեր Հայաստանի ներկայացուցիչը մասնակցում է այդ մրցույթում։ Սլավյանսկի բազարը միանշանակ ինձ համար բարձր է, բարձր մակարդակով է, եւ մենք ուրախ ենք, որ տարիներ շարունակ արդեն ներկայացնում ենք Սլավյանսկի բազար մրցույթը Վրեժ Կիրակոսյանի հետ, նույնպես որպես դելեգացիա ղեկավար, այդ քոլեջի տնօրեն, այ դա մենք անում ենք, եւ թույլ տվեք ասել նաեւ, մենք հենց չենք անցել այն մյուս թեմաներին, մշակույթային ասեմ, որ նույնպես մենք պատրաստվում ենք տանել այստեղից մեր երկիրը ներկայացնել Հիսինտուկիում կայանալիք հուլիսի 6-ից 13 միջազգային մրցույթ, արդեն կինոփառատոն, որտեղ երեխաները իրանք են մինչև 17 տարեկան, մեծ խումբ, մինչև 20 մարդ, որ կարող է ներգրաված լինի դելեգացիայի կողմից, նրանք եւ նկարում են ֆիլմը, եւ ռեժիստոր են, եւ սցենարիստ են, եւ մոնտաժերում, եւ այդ ֆեստիվալի ժամանակ արդեն ցույց են տալիս, եւ այս տարի մենք հրավերք ունենք Հայաստանը, որպեսզի մենք նույնպես մասնակցենք այդ կինոֆեստիվալում, հա, նույնպես շատ հետաքրքիր, ուրեմն, միջոցառումներ են սպասում, որտեղ մենք պետք է բարձր մակարդակով ներկայանանք, որակը պահպանենք, տարբեր, ոչ միայն երկարվեստ, կինո, ամեն ինչ կապված է բեմի հետ, թատրոն, հնարավորինս մեր մշակույթը զարգացնենք, մենք իրավունք չունենք մշակույթ վերացնել։ Պարոն Մեսրոպյան, Ռուսաստանում տեղի ունեցավ ցավալի հրեշավոր ահաբեկչություն, եւ դրանից հետո դուք այն բացառիկ մշակութային գործիչներից մեկն եք, ով գնաց դուս դեսպանատան դիմաց իր ցավակցությունը հայտնելու, եւս մեկ վաստակավոր արտիստ են տեղեր գայանը Ներսիսյանը, ու վերջ, ամեն տարի փառատոններ, միջոցառումներ, համերգներ է տեղ ունենում Ռուսաստանում, այդ մեր մշակութային գործիչները այստեղ ասելիք չունեին։ Գիտեք, հրանց, ես չեմ կարող ասել իմ մշակութային գործիչների, նորից ասում, կոլեգաների ասելիքը կամ չասելիքը, դա յուրաքանչյուր մարդու պարտքն է, որը որ հասկանում է, որ այլ երկրում, մեր բարեկամ այլ երկրում, որտեղ ապրում են մեր հայրենակիցները, որտեղ մենք շատերս ենք ներկայանում այդ երկրի քաղաքացի, մեր բարեկամ, մեր ընկերոջ երկրում տեղի է ունեցել նմանատիպ ծերակտ այդպիսի մասշտաբով։ Ես շատ հիշում եմ Նորդոստ, այն ժամանակ ես ապրում էի Մոսկվայում, եւ սարսափելի էր այդ կատարված, նույնինչ կատարվեց հիմա այս Կրոկուսիցի խոլում։ Ես որպես
մարդ, որը որ եւ Հայաստանի եւ Ռուսաստանի քաղաքացի է, նաեւ ապրում եմ այնտեղ, գնում եմ, գալիս եմ եւ իմ կապերը Ռուսաստանի հետ կապված շատ մեծ է, եւ շատ սիրում եմ Ռուսաստանը, Մոսկվան, այդ երկիրը, որտեղ ես սովորել եմ, ես ապրել եմ, մեծացել եմ, տարիներ եմ անցկացրել, կրթություն եմ ստացել, ընկերներ են ձեռք բերել, փորձ, ես միանշանակ շատ շատ սիրում եմ Ռուսաստանը, եւ ես իրավունք չունեի չգնայի, չխոլարեի, ծաղիկ, դա ինչ է իմ կողմից, ես դա իմ սրտից է բխում, ես դրա մեջ տեսնում խորուրդ, այսինքն այնպես չի, որ չգիտեմ, գնացիր, խոնարեցիր, հարգեցիր, պատվեցիր բարեկամ երկրին, զոհերին, եւ այսօր հակառուսական տրամադրությունները, որոնք ցավում եմ Հայաստանում շատ տարածված են, եւ իշխանական ռոպագանդիստները, որոնք գրանտներով աշխատում են իրենց թե հասարակական կազմակերպություններով, թե կուսակցության տեսքով, բավականին հակառուսական տրամադրություններ են տարածում Հայաստանում, հիմա մենք պետք է ավելի շատ լինենք մոտ մեր Ռուսաստանի գործընկերների հետ, Ռուսաստանի հետ, ռուս ժողովրդի հետ. Ռուսաստանը շատ մեծ դեր է խաղում ոչ միայն Հայաստանի համար, այլ ամբողջ տարածաշրջանի համար եւ ամբողջ աշխարհի համար։ Հիմա շատերը չեն շտապում նման կարծիք հայտնել, մտածելով, որ ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով չես իմանա ով կհաղթի եւ ում կողմն է պետք բռնել։ Ես էլ եմ լսել ճիշտ ասած, իբրև թե սպասեք, տեսնեք ինչ կլինի Ուկրաինայում, Ուկրաինայում Ռուսաստանը հաղթելու է միանշանակ։ Ինքը հաղթելու է այս պատերազմը, Ռուսաստանը հզոր պետություն է եւ նա շատ լավ գիտակցում է ինչ է տարածում, ինչ է կատարվում, եւ Հայաստանը Ռուսաստանի հետ բարեկամ ընկերներ են։ Մեր կուսակցությունը, որը որ շարժման մեջ է ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության, բազմաթիվ անգամ ներկայանում ենք եւ մեր զորակցությունն ենք ցույց տալի Ռուսաստանի հետ, ռուս ժողովրդի հետ։ Տեսնում ենք Հայաստանի անվտանգային ապագան Ռուսաստանի հետ առաջնային, հա, լինելով այսպես ասած բարեկամ, հետո չնեղացնելով արդեն մնացած մեր արտաքին պարտներների հետ, հարևան կլինի, դշնամի հարևանը, չգիտեմ, արդեն աշխարհի հետ, բոլորի հետ, Հայաստանը պետք է բոլորի հետ լավ լինի, ինքը պետք է լինի իր, բայց միանշանակ առաջնային դնելով Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Պարոն Զոկյան, այսօր իշխանությունը Զվարթնոց օթանավականից արդեն ռուսաստանցիներին են հանում, հետո հիմա Միր կարտերն են, գիտեք, Միր կարտերի դաթարվում է մինչև ամսի 30-ը, Միր կարտերը այլևս Հայաստանում չեն գործում։ Տեղյակ եք դրա մասին։ Հետևաբար ինչ է ենթադրում ես ամենը եւ ուր է տանելու շատ վատ, այս քաղաքականությունը։ Շատ վատ է, որովհետեւ մենք այդ հարաբերությունը հապկի սառացված, այդ կարգավիճական հասկանալի է նույնպես իշխանությունների կողմից, եւ տեստերով թե Ռուսաստանը ինչպեսի արձագանքներ է կորեկտ բլիբոսոցի արտահայտում, հա, այս իրավիճակի հետ կապված մեսեջները, որ ասում են դեպի Հայաստան, շատ սխալ քաղաքականություն է արտաքին հրանց։ Մենք 3 միլիոն, դա ճիշտ է, եւ Պեսկովը նախագահ Պուտինի, ուրեմն խոսնակն ասում, որ 3 միլիոն հայ են ապրում, մենք բոլորս գիտենք, որ այնտեղ Պեսկովը նորություն չի ասում, մենք բոլորս գիտենք, որ այնտեղ ապրում են մեր հայրենակիցները։ Մենք իրավունք ունենք նրանց, ուրեմն կյանքը դնենք վտանգի տակ քաղաքականության սխալ տանելով։ Հայաստանի իշխանությունները պետք է գիտակցեն, որ այս ոչը շատ վատ բանի է բերելու, չի կարելի նմանատիպ, ուրեմն հզոր պետության հետ, որը մեծ դեր ունի ազատությունի պատմության մեջ, ընդհանրապես միջև օրս այսպիսի քաղաքականություն վարել, որը որ վտանգի կբերի մեր հայրենակիցների, թե Հայաստանում ապրող, թե ուրեմն Ռուսաստանում մեր հայրենակիցների։ Այս ամենի ինչին դիմակայող հակադարձող ընդդիմադիր դաշտ տեսնում եք դուք այսօր, մենք որտեղ տեսնում ենք բազմաթիվ ակցիաներ, այսօր բոլորը խոսում են համախմբման մասին, բայց տարանջատված մի շարք շարժումներ կան, նոր կուսակցություններ են ընդվորում վերջին շրջանում, շատ ակտիվոր են ձևավորվում, արդյոք հաջողվելու է դիմակայել այն քաղաքականությանը, որ իրականացնում է այսօր իշխանությունը։ Շատ լավ հարց եք տալիս, ես կուզեի ավելի շատ մենք մի քիչ, այսպես ասած, ավելի շատ խորանայինք ներքին արդեն քաղաքականության process-ներին։ Տեսեք, ընդդիմություն, կա պարլամենտական ընդդիմություն, որ ունի իր, նույնպես լինելով իշխանություն, ապոզիցիոն իշխանություն, ինքը նույնպես ունի այդ կարևոր դերը պետության, հա, զարգացման մեջ։ Ես սենց կասեմ, որ այդ
Ուրեմն ես կպատկերացնեի, օրինակ, այսպիսի մեխանիզմ պարլամենտը, ասենք մենք պարլամենտական երկիրը Հայաստանը 2015 թվականից, միգուցե ոպոզիցիայում անդիմության մեջ լինեն ոչ թե երկու կուսակցություն, այլ այդ ձեր ասած նոր կուսակցությունները, որոնք իհայտ են եկել, որից մեկը մենք ենք եւ նոր գաղափարախոսություն ունենք, եւ հանրությանը ընտրողներին տանք հնարավորություն ոչ թե ընտրեն մի լիդերի, այլ ընտրեն կուսակցությունների, այսպես ասած, գաղափարախոսության հետևորդներ, որ պարլամենտական երկրում լինի ընդդիմությունը բաղկացած մի քանի կուսակցություններից, այլ ոչ թե երկու կուսակցություն, հասկանում եք։ Այդ դեպքում իշխանությունը ինքը արդեն զգոնա, որ կարա իրավիճակներ փոխվեն, եւ հիմա այս իշխանության համար այս ընդդիմությունը, ինչպես իրանք են ասում, նվեր է, հենարան է շատ լավ, որովհետեւ այս ընդդիմությունը կարելի է, իշխանությունը կարող է մեղադրել հողերի հանձման մեջ, ընդդիմությունը մեղադրի իշխանությանը հողերի հանձման մեջ, եւ այսպես ասած ինձ շատ իսկ այդ շրջապտույտից դուրս գալու ելք կա, օրինակ միասին շարժումն առաջարկում է անվստահություն հայտնել Նիկոլ Փաշինյանին, եւ այս հարցով նա դիմել է 3 խմբակցություններին, թե իշխանական թե ընդդիմադիր։ Հարցը ինչու՞ն է կայանում, просто այնքան միասին, օքեյ, բայց հիմա այս պահի դրությամբ, եթե կա իշխանություն, կա ընդդիմություն, արդյոք հիմա պետք է, բոլոր մի հատ մի այդ արտախորհրդարանական ընդդիմությունը իրոք հասկանա իր անելիքը քաղաքական դաշտում, ոչ պարլամենտական, եւ աշխատի հասարակությանը բացատրի ավելի պարզ, ավելի լայն, որպեսզի հասարակությունը, ազգ, ժողովուրդը ոտքի կանգնի, ժողովուրդը կարողանա ասել իշխանություններին, որ գիտեք ինչ, մենք էլ չենք ուզում օգտվենք, օրինակ, ձեր ծառայություններից, ժողովուրդը, հասարակությունը հարկեր է վճարում, եւ այսպես ասած այս վարչախմբին, հա, իրենց մեր հարկերով են, չես մարդիկ աշխատում։ Ամես ռոպյան ոտքի կանգնեց ժողովուրդը մի քանի անգամ, հա, վերջին 3 տարիների ընթացքում ինչ փոխվեց, ոչինչ։ Միգուցե այդքան շատ ժողովուրդ ոտքի չկանգնեց։ Ամեն դեպքում մեխանիզմը անվստահություն հայտնելու այսօր խորհրդարանական խմբակցությունների ձեռքում է։ Ինչու իրանք չեն, օրինակ 30, ինչքան ունենք պատգամավոր, 30 ընդդիմադիր պատգամավորների, 33 թե 30։ Ну, ոչ, 30 կան հաստատ։ Իրենք պետք է, ուրեմն, եթե ուզում են ինչ-որ մի քայլ անեն, ապա անվստահություն իրենք չեն կարող հայտնել, 60 է պետք այնտեղ, ինչքան է պետք անվստահությունը, չէ՞, վարչապետին հայտնելը։ Իրանք չեն կարող, ուրեմն պետք է բոլորով մանդատներ ունեն, երկրում ստեղծվի որոշակի ձևով ճգնաժամ, այսինքն, հա, եւ արդեն սկսեն process-ներ, բայց մենք տեսնում ենք, որ իրենք դա չեն, իրենք չեն անում։ Դրա պատասխանն էլ են տալիս, ասում են, դրանից ոչինչ չի փոխվելու, եւ ֆորս մաժոր այն անգամ չի։ Ինչու՞ չի փոխվելու, լավ է փոխվելու, հա։ Չես կարող ասել, թե ինչքան սпасես, որ այս վարչախումբը, այս իշխանական, որոնք իմ կարծիքով զախողել են իրենց հեղափոխությունը եւ զախողել են իրենց նվիրած ազգի 93%-ի 18 թվականի լիովին, այսպես, վստահությունը, որը որ իրենք 6 տարվա մեջ կործանեցին, հենց իրենք, իրենց վարչախումբը։ Գիտեք, մենք շատ կարող ենք խոսել նախկիների գործունեության մեջ, ինչ որ բաներ գտնել, ոչ մեկ իդեալական չի, բայց փաստումն մա փաստ, այդ նախկինների ժամանակ հող չենք հանձնել եւ այսքան մարդկային կորուստ չենք ունեցել, իհարկե մեզ պարտված չենք զգացել, եւ այս քաոսային իրավիճակում չենք հայտնվել երբևիցե։ Հիմա հերթահասերը Տավուշին շատ լարված իրավիճակ է։ Նիկոլ Փաշինյանը մարդկանց ուղի խոսած, որ կամ պետք է լավով դուրս գաք այստեղից, կամ կարող է պատերազմ լինել։ Ինչպես եք տեսնում հնարավոր ելքը։ Ես չեմ կարող ասել, ինչքանով է ճիշտ ներգրավել, ուրեմն, գնալ պարզ այդպիսի վարչապետի, վարչապետը իր խոսքերով այդպեսի բաց խոսում է, ուրեմն հայտարարություններ է արվում, առաջի դեմքի պետության արտահայտությունները մեծ նշանակություն ունեն հասարակության մեջ, հասարակության վրա, հոգեբանական վիճակը։ Այսօր հասարակությունը այդ արտահայտություններից հետո, որը արվել է երկրի վարչապետի կողմից,
տարակուսանք է հասարակության մեջ, ինձ ով տեսնում, հարցնում եմ, հեր ինչ ա լինելու, ինչ ա լինելու, պատերազմ լինելու, հասկանում եք, այսինքն ես տեսնում եմ մարդկանց հոգեվիճակը, այն որ մարդիկ իրոք լավ չեն զգում, որովհետև իրանք վստահ չեն վաղվա օրվա համար, իրանք չգիտեն վաղը ինչ կլինի, սա շատ սարսափելի է, ինչու է այդպիսի հայտարարություն արում, ինչ ունի ասելու, շատ վտանգավոր արտահայտություններ են, այսինքն նախազգուշացում է փաստորեն զգալիս երկրի վարչապետի կողմից, որ գիտեք, եթե չտակ ձեր տուն ու տեղը ձեր հողամասը, չգիտեմ, պատերազմ կլինի, պատերազմով պիտի տակ, մեկ այլի պիտի տակ, ուշում, քաոսային արտահայտություններ են արվում վարչապետի կողմից։ Մենք տեսնում ենք հիմա այնպիսի սցենարներ, ինչ տեղի ունեցավ Աղավնոյում։ Մարդիկ էլի գնում են, նկարվում են, ոմանք այստեղից կոչեր են անում, որն է ճիշտ ճանապարհը, որպիսի նույն ոսկե պարում էլ, հա, Աղավնոյ երկուսը չլինի եւ վերջում չկանգնենք կոտրված դաշտակի առաջ։ Որն է այս ամեն ինչին դիմակայելու հնարավոր։ Տավուշ գնում են եւ երկրի վարչապետը, տավուշ գնում են եւ իշխանական, ուրեմն գրանտակեր պրոպագանդիստները հակառուսական, այնպես գնում են եւ տրամադրություններն են այնտեղի հասկանում մարդկանց եւ զրույցներ են կատարում։ Հասկանում եք, մենք իրանք ինչ են ասում, ասում են 4Z գյուղը պետքա տանք, հա։ Բայց այսօր Ադրբեջանը 30-31 եւ այլ ավելի տերիտորիաներ զավթե Հայաստանի այս ընթացքում, այս մի քանի տարի ընթացքում, իսկ կամ ինչքան եղել է, միգուցե մի հատ մեր հողերն էլ հետ վերադարձվի, եթե մենք գնում ենք խաղաղության պայմանագրին, ոչ թե մենք մենակ տանք, լավ, ի՞նչ կան, տվողի կարգավիճակում է երկիրը, Արցախը տվեցին, հիմա Տավուշի ես կոմունացիոնիկից խոսում են, լավ, ի՞նչ կան կարելի է, լավ։ Փրկությունը Տավուշից է սկսվելու, թե ոչ։ Փրկությունը Աստծուց է սկսվում նախարաջինը եւ Աստված տեսնում է այս իրավիճակները ինչ կատարվում են, թե փրկությունը որպես քաղաքական այսպես պրոցեսների, հա, պատերազմի խոսափելու որտեղից կսկսի, ինչը կտրվի, ինչ կչտրվի, անհասկանալի է, բայց մենք իրավունք ունենք ուղղակի վերցնել մեր հողերը, որովհետեւ մի ամեն, ես չգիտեմ երկրագնդում այնպիսի երկիր, որը որ իր մի թիզ մի մետր հողի համար կռիվ չտա, իսկ մենք այսպես հազարավոր կիլոմետրներով քաղաքներ ենք հանձնում, պետություն ենք հանձնում, Արցախը Հայաստանն էր, ո՞նց տվեցին, ո՞նց դարձավ ուրիշինը, ի՞նչ սոուսի տակ դնեն այս հռչակագիրը, Ալմատա, Մյունխեն, չգիտեմ, կապ չունի, փաստացի չկա այդ տերիտորիան, այդ քաղաքը, այդ մակետն է Հայաստանի թափահարում եւ ասում Եվրամիությունը ճանաչել է Հայաստանի քաղաքական ամբողջականությունը, սենց քարտեզը, չէ՞, թափտալով։ Որն է ի վերջո Հայաստանի տարածքը եւ ինչ է առաջարկում մեզ Եվրամիությունը։ Լսեք, մենք ելեմ ասում, որ պետք է հնարավորինս բոլոր երկրների հետ ունենանք ճիշտ արտաքին քաղաքականություն։ Չխաթարելով մեկը մյուսի, հա, այս ձեռքբերված պայմանավորվածությունները, կառույցներում ներկայություն լինելը, ձայնը բարձրացնելը, կառուցողական լինենք, բարի զգուն իմաստով, այլ ոչ թե կործանվող, կործանու աչքի տարած կործանումը, բայց մենք կառուցողականից ենք խոսում, չկա այդպես բան։ Ինչ պետք է լինի, ինչ պետք է լինի, 26 թվականին ավարտվում է այս իշխանությունների, հա, ուրեմն ժամանակը, որ նրանք պետք է ընտրություններ տեղի ունենան։ Ես դեմ եմ օրինակ իհարկե որոշակի բռնության, այսինքն կլինի դա զավթել պետական ինստիտուտներ, շենքեր, շինություններ քաղաքում տանել քաղաքացիական պատերազմի, դեմ եմ բոլոր այդ նմանատիպ իրադարձությունների, լեգիտիմ ընտրություններով մենք պետք է ուրեմն երկիրը զարգանա, հերիք է էլի պատերազմ, այդքան արտաքին, այդքան ցամանին զոհեր, այդքան երեխեք, մի հատ էլ ներսում քաոս, մենք պետք է լուրջ, որպես հասարակություն, որպես մարդիկ պետք է նստենք, հասկանանք, թե երկրի ճակատագիրը վերջը ուր է գնում։ Դուք նշեցիք 2026 թվականի ընտրությունների մասին, հիմա մի շարք քաղաքական ուժեր արդեն ակտիվ վերադասավորումների մեջ են եւ ընտրությունների են պատրաստում, ինչ է կարծում, դեռ 2 տարի էլ մնալու է այս իշխանությունը։ Դա նորից եմ ասում, կախված է ուրեմն երկրի իրավիճակը ինչպեսի ձևով կզարգանա, եւ դա կախված է միանշանակ հասարակությունից,
որը որ 18 թվականին ազգը սուրախ, ես շատ ուրախ եի այդ ժամանակ, որ բոլորը տենց ուրախ են, պրոստը ես այդ ժամանակ չէի մասնակցում, երկու տարի լրել եմ եւ չեմ եղել կողմնակից այդ պրոցեսների, բայց ազգը սուրախ էր եւ ես միանշանակ ողջունում եմ, որ իրանք այդ պահին ուրախ էին, խորոված էին փողոցներում անում։ Հիմա անցել է 6 տարի։ 6 տարվա մեջ մենք տեսնում ենք տարածքային կորուստներ, մարդկային կարևորագույն, ամենակարևորը մարդկային, տարածքային ինստիտուտների ոտնահարում, շակույթային գործիչների բազմաթիվ բարձրացումների, գնային պարկինգների, չգիտեմ, երկար տարիներ է անցել, էլի COVID-ը այդպես զախողված, COVID-ի ժամանակվա զոհերը, որը որ տանում էր այս կառավարության, իրանք ինչ էր ղեկավարում, այսօր քաղաքապետը ինչ էր Պարեկ էր երկրի, մենք տեսնում ենք 6 տարվա մեջ լիքը բաներ է, իրադարձություններ է, չի կարա մարդը 6 տարի շարունակ նապրյակ ապրի, այսինքն 18 20 թիվը բոլորը հույսերով են ապրում, 20-ից սկսվեց կաշմարը Հայաստանի համար, 20 թվականից։ Իդեպ դուք նշեցիք 2018 թվականը, չեմ կարող չանդրադառնալ այս հարցին, այն ժամանակ, հա, ակտիվորեն իշխանապահությանը սատարածները հիմա ավելի խիստ են քննադատում եւ ավելի բարձր են։ Տեսեք, մեր խոսում, այս կողմից էլ եմ ուզում խոսել, մեր հասարակությունը իրականում շատ լավն է, ինքը պրոստը պետք է արթնանա եւ պահանջատար լինի իրավունքների համար, իր երեխայի ապագայի համար, ոնց որ 18 թվականին ազգը դուրս էր եկել փողոց եւ ասում էր ստոպ, հա, հասարակությունը կարող էր սխալվել, քաղաքական գործիչներ, մտավորականներ, ինչպես այդքան հեշտ սխալվեցին։ Ոչ մեկ չի կարող ասել ինչու են, ստացվում են, հա, կոլեկտիվ սխալվել են, կոլեկտիվային սխալվել են համարենք, մեր մոտիկները, ընկեր, բարեկամ, հարևան, բոլորն էլ հավատացել են այս իշխանություններին, 18 թվականին իրոք հավատացել են։ Ես ասում եմ, ես չեմ ուզում կոտրեի աջանակ, ասում եմ իմ մոտիկներին, դե կտեսնեք, սպասենք, ժամանակը ցույց կտա, ինչպես ասում են, վրեմը պակաժը, թե Հայաստանը ինչ կարգավիճակում կհայտնվի այս իշխանությունների օրոք, այս իշխանությունները էլ հավերժ չեն։ Հրանտ, այս յուրաքանչյուր իշխանություն հավերժ չի, մի օր թե մի օր փոխվելու է դա, բայց մենք պետք է արդեն այս վարչախումբին ասենք շնորհակալություն, հաջողություն, գնացեք, մենք երկրում պետք է լինեն լեգիտիմ ընտրություններ, պետք է լինի պարլամենտական կուսակցություններից բաղկացած ընդդիմություն պարլամենտում եւ իշխանության հետ, նոր իշխանության հետ համագործակցելով երկիրը տանի կայունության, մշակվեն բազմաթիվ օրենքներ եւ գործադրվեն դա համակարգում պետության կառավարման եւ փոխել մարդկանց բարելավել կյանքը, հնարավոր է, հա, այսպես ասած, այս փոքր երկիրը, որը մնացել է մեզ, սայա ինչ կան կարացան դարեր շարունակ մեծ Հայաստան ծովիցով դարձրեցին այսքան, գոնե սա պահենք եւ հանգիստ ապրենք, որ մենք, որտեղ շատ կորուստներ ենք ունեցել, մեզ պետք է, որ կյանքը լավ լինի Հայաստանում, Հայաստանը շատ լավ տեղ է, մարդիկ շատ են սիրում, ամբողջ ցիվիլիզացիայի աշխարհի մեջ Հայաստանը մեծ դեր ունի, Հայաստանը պետք է խաղաղ ապրի։ Ուրվագծվում է այդ ելքը եւ այն, որ դուք հիմա ավելի շատ նորից վերադարձել եք մշակութային գործունեության, սա նշանակում է, որ դեռ վաղ է խոսել այդ ելքի մասին, քանի որ այդքան ակտիվ քաղաքական process-ների մեջ չեք։ Մենք պետք է գիտակցենք, որ եթե այս իշխանությունները այս ընթացքում շարունակեցին իրենց աշխատանքը լինելով իշխանություն եւ մինչեւ 26 թիվը, պետք է պատրաստվել։ Ես չեմ կարող ասել վաղը ինչ կլինի, կարող է այնպեսի իրադարձություններ լինել, որ իրոք հասարակությունը արդեն դուրս գա փողոց, խաղաղ, առանց ջարդուփշուրանելու հայ ազգը դուրս գա զրուցելու իրար հետ եւ ճիշտ ասելու իրար, թե այո, սխալվել ենք, հա, ընտրել ենք, հավատացել ենք, որ այս իշխանությունները իրոք մարդիկ շատ անկեղծ էին հավատում սրանց։ Պարոն Մեսրոպյան, այդուհանդերձ ժողովուրդը ակնկալում է, հա, հանրային դեմքերից, քաղաքական գործիչներից ինչ որ խոսք, թե ինչ անել, ինչ է սպասվում իրեն, ինչ կարող եք հորդորել, կոչանել կամ մաղթել մեր հայրենիքը։ Տեսեք, երբ որ 18 թվականի այդ հեղափոխության ժամանակ իմ ազգը դուրս ուրախ էր եւ մասնակցում էր այդ իրադարձությունների, այնտեղ չկար կուսակցական, ոչ կուսակցական, կար համախմբում նախորդ իշխանությունների դեմ եւ դա շատ լավ էր։
Հիմա երբ որ ես ասում եմ ինչու մենակ ես կամ մենակ դուք, մենք չենք կարող, չի աշխատի, պետք է լինեն մարդիկ, պետք է ավակվի հասարակությունը եւ բարձրաձայնի, հիմա որ ասում ես ինչու չեք պայքարում ձեր իրավունքների համար, ասում եմ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, այդ պատասխանը շատ անգամ լսում, ես ասում եմ եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, ապա քաղաքականությունը կզբաղվի քեզանով, դու պետք է քաղաքական իրադարձություններից է կախված քո կյանքի ապրելը, արարելը, ստեղծելը, գնալը, չես կարա դու քաղաքականությունը անտեսես, հայ մարդ, հայ ընտրող, հայ երիտասարդ, գիտակից մարդ, տարեց մարդ, կին, տղամարդ, չես կարա դու քաղաքականությունը անտեսես. Ես այն փորձում ասել, եւ միանշանակ եթե մենք գնում ենք քաղաքակիրթ երկին, որտեղ որ ժողովրդավարությունը լինում է, այսպես ասած, հիմնասյունը, իր մարդու իրավունքները, ապա դու պետք է պահանջես, որ դու հարկատու ես եւ քո հարկերի շնորհիվ դու ես ընտրում ուրեմն այն քաղաքական ուժի գաղափարները, որը համապատասխանում են անվտանգ երկիր կառուցելու համար, եւ պահանջատրելին ես ասես ոչ, չենք ուզում այլևս օգտագործվենք, հա, իշխանությունները չօգտագործեն հասարակությանը իրենց մանյովրների մեջ եւ այլն, ինչպես օրինակ երկրի վարչապետն ասում է, որ մեր ժողովուրդն է ընտրել։ Չէ, ձեզ հայ ժողովուրդը 21 թվականին արդեն չի ընտրել, հայ ժողովուրդը 93-18 թվականին ընտրեց ձեզ, սա ասեց մենք համաձայն ենք, բայց 21 թվականին ոչ, ձեզ ընդհանրապես ընդամենը 680 000 մարդ է ընտրել, դա հայ ժողովուրդը չի, եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Այսօր Միացյալ Նահանգներում շատ հիասթափված են, Ռուսաստանում շատ հիասթափված են այս իշխանությունների գործունեությունից։ Մեր հայրենակիցները նույնպես։ Նաև չգնալով, չընտրելով իրենք, այսպես ասած, Երևանի դրությունները դրա պարզապացուցն էր, որ թե ընտրողների ցանկություններ, քանակներ թվով քիչ, եւ թե իշխանությունների ձայն տվողների, իրանք էլ են գիտակցում, որ իրենց ռեյտինգը բավականին ընկել է, թե կուս կողքից աշխատում են պրոպագանդիստներ, հերոստանկերություններ, գրանտակերներ, որ տանում են առաջ առանց ավանջելու այդ թեզը, հանձնելու թեզը, եւ այլն, եւ այլն, միևնույն է ռեյտինգը իրենց ընկել է, իրանք չեն կարողանալ, տոչկնի վազբրատը չեն կարա հետ բերել, վսյո, իրանց օրոք ունենք այսպիսի վատ իրադարձություններ, վերջ, պատմության մեջ իրանք տենց են գրվելու։ Ես գիտեմ, որ դուք մի հատ մեծ նախագիծ ունեք, որը ապա քաղաքական է, ուզում եմ դրան անդրադառնանք եւ այսպես ասած դրական նոտայով ավարտենք մեր հաղորդումը, կբացեք փակագծերը, ինչի մասին է խոսքը։ Նոր նախագիծ եմ սկսել, որը կոչվում է Անկեղծ զրույց մեհերի հետ, եւ ես եմ հարցազրույց վերցնողի կարգավիճակում, որը իմ կլինի իմ YouTube-յան ալիքով, շաբաթը 2 անգամ կլինեն հյուրեր, որոնք որ նույնպես ճանաչված են երաժիշտներ, հանրային մարդիկ, կլինեն հետագայում արդեն բժիշկներ, քաղաքական գործիչներ, որտեղ մենք անկեղծ կզրուցենք, եւ շուտով ապրիլի 3-ից կլինի արդեն այդ ծրագիրը համացանցում եւ իմ YouTube կանալի էջում։ Մեզ մնում է անխափան եթեր մաղթել նաեւ ձեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն հրաշք։ Շնորհակալ եմ հետաքրքրվելու համար։